Հայաստանի հիմնական քաղցկեղը շարունակում է մնալ կոռուպցիան։ Կոռուպցիայի համաշխարհային բարոմետր 2016-ի տվյալներով Հայաստանում անցկացված հարցմանը մասնակցել է 1527 անձ, իսկ յուրաքանչյուր 6-րդ քաղաքացին կաշառք է տվել։ Այս պայմաններում մենք պետք է վիրահատական ճանապարհով վերականգնենք դատական իշխանության վստահությունը հասարակության նկատմամբ։ Այդ ընթացակարգերը պետք է այնպիսի թափանցիկ լինեն, որ հասարակ մարդուն ընկալելի լինի։ Ցավոք սրտի դեռ հնչում են այնպիսի տեսակետներ, որ մեր տնտեսության զարգացումը պայմանավորված չի դատական իշխանության վստահության հետ։ Կոռուպցիան շարունակում է կարևոր խնդիր մնալ հայաստանյան հասարակության համար։ Այս մասին 2016 թվականի փետրվարի 25-ին իր զեկույցում նշում է Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարող պետությունների խումբը։ Դատարանները առնվազն սկսել են, հա, որոշումներ կայացնել, որոնք այդքան էլ գործադիր իշխանության տրամաբանությանը չեն համապատասխանում, եւ նույն կալանքների հետ կապված, հա, միտե նախկինում շատ էին կալանքների որոշումները եւ տոկոսային հարաբերակցությամբ այդ մասն էլ է փոխվել, բայց այստեղ ինչ որ ոչ օրենսդրական բան է փոխվել, հա, ոչ օրենքի տեսանկյունից ըստեղության էական փոփոխություն չի եղել։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու եւ նրան կալանքից ազատելու դրվագը հարուցեց հանրության դժգոհությունը։ Գլխավոր դատախազությունը, հատուկ քնչական ծառայությունը, 8 ամիս նրանք պարտավոր էին հաշվել այս բոլոր ռիսկերը, որ հնարավոր է համանդրական դատարան դիմելու անհրաժեշտություն կար։ Եթե անգամ կար, իրենք պետք է դիմեին։ Նիկոլ Փաշինյանի կոչով քաղաքացիները փակեցին դատարանների մուտքերն ու ելքերը, օրվա երկրորդ կեսին նրա հորդորով հեռացան դատարանների տարածքներից։ Վարչապետ Փաշինյանի գործողությունները ես չեմ ցանկանում նրա առարկներին գնահատական տալ կամ մեկնաբանել։ Ես ինքս բոլորովին այլ գործելա ոչով կիրականացնել այն բողոքի ձայնը, որը բարձրացրեց վարչապետ Փաշինյանը։ Մայիսի 20-ին երկրի ղեկավարը պատասխանատու պաշտոնյաների ներկայությամբ հայտարարեց. Դատավորները չօգտվեցին սիրո և հանդուրժողականության հեղափոխության տրված հնարավորությունից։ Իմ կարծիքով մարդիկ մտածեցին, որ իրենք պաշտոնը այս պայն զբաղեցնում են, և եթե ոչ մեկ իրան չի ասում դուրս եկեք այդ պաշտոնից, միգուցե մտածեցին, որ մնան։ Վարչապետական հայտարարությամբ սկիզբ դրվեց վիրահատական միջոցներով դատաիրավական համակարգը առողջացնելու գործընթացը, 5 քայլ, որի գլխավոր գործիքներից մեկը վեթինգն է։ Դատավորները կվերաթեստավորվեն, կստուգվի նրանց մասնագիտական կարողությունները, ունեցվածքը, կասկածելի կապերը, որի արդյունքում պրոցեսից դուրս մնացածները կզտվեն։ Վեթինգը, այսպես ասած, չանցած դատավորները չշարունակեն պաշտոնավարել, այդ մասով հնարավոր է որոշակի խնդիրներ լինեն գործողորենտության հետ կապված, ավելի շատ ոչ թե գործողորենտության հետ կապված, այլ համանդրության հետ կապված։ Նոր ռեֆորմները կհասնեն նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներով հաստատված, քաղաքացիների իրավունքների կոպիտ խախտումներով դատավճիռ ներկայացրած բոլոր դատավորներին, նրանք կամ կհեռանան, կամ կհեռացվեն իրենց պաշտոններից։